Հունվարի 12-ին ժամը 12:30-ին շտաբ բուժօգնության կայանից ոստիկանության կումայրիի բաժին ահազանգ ստացվեց, որ Գյումրի քաղաքի Միասնիկյան փողոցի թիվ 188 տանը հրազենային վնասվածքից մահացածներ կան։ Մեկնած օպերատիվ խմբին սարսափելի տեսարան էր սպասում։ Ինքնաձիգից արձակված կրակոցներով սպանվել էին նշված տան բնակիչներ 54-ամյա Սերյոժ Ավետիսյանը, 1959 թվականին ծնված Հասմիկ Ավետիսյանը, Այդա, Արմեն, Հասմիկ Ավետիսյանները և 24-ամյա Արաքսիա Պողոսյանը։ 2014 թվականին ծնված Սերյոժ Ավետիսյանը հրազենային վնասվածքներով տեղափոխվել էր հիվանդանոց։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հանձնարարությամբ անմիջապես ստեղծվեց և Գյումրի մեկնեց օպերատիվ խումբ ոստիկանության պետի առաջին տեղակալ Հունան Պողոսյանի գլխավորությամբ։ Գյումրիում աշխատում են ոստիկանության տարբեր ծառայությունների բարձրաստիճան սպաներից ձևավորված օպերատիվ խմբեր, հատուկ նշանակության ստորաբաժանման ծառայողներ։ Անհետաձգելի միջոցառումներով ձեռքբերված նախնական տվյալներով հանցագործությունը կատարելու մեջ կասկածվում է ժամկետային զինծառայող Վալերի Պերմյակովը, որի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Ինքնաձիգը հայտնաբերվել է։ Օպերատիվ հետախուզական փնտրողական համալիր միջոցառումները շարունակվում են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունվարի 1-ից 11-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մահվան ելքով մարմնական վնասվածք հասցնելու 2 դեպքից բացահայտվել է 1-ը, մարմնական վնասվածք հասցնելու 104 դեպքից 96-ը, կողոպուտի 5 դեպքից 3-ը, բացահայտվել է գողության 31, խարդախության 11 և յուրացման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 4, խարդախության 1 և գողության 3 դեպք։ Անցած 11 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 87 պատահար, ինչի հետևանքով 8 մարդ զոհվել է, 126-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Դեկտեմբերի 24-ին ժամը 20:30-ին ոստիկանության Մասիսի բաժին ահազանգ ստացվեց, որ Մասիս քաղաքի երկրորդ փողոցի տներից մեկից ընդամենը րոպեներ առաջ հափշտակություն է կատարվել։ Հանցագործները երկուսն էին, գողացել էին ոսկյա և արծաթե զարդեր և ՎԱԶ 2106 մագնիշի ավտոմեքենայով դիմել փախուստի։ Ահազանգը ստանալուց րոպեներ անց Մասիսի ոստիկաններն արդեն դեպքի վայրում էին, ուսումնասիրեցին տարածքը, լսեցին դուժողներին։ Ես բացեցի դարպեսի կողպեքը և մտա բակ, շարժվելով դեպի տան մուտքի դուռ, ես նկատեցի պատուհանից, որ տանը երկու հոգի անծանոթ անձինք ինչ-որ բանը, ինչ-որ գործողություն են կատարում։ Երբ որ ես մոտեցա պատուհանին, նրանք ինձ նկատեցին, և նրանցից մեկը, բացելով պատուհանը, մասկան քաշեց վերեսին ու ձեռքի շարժում կատարելով իմ ուղությամբ, ցատկեց պատուհանից բակ և դարպասից փախավ դուրս։ Քրեական հետախույզներին հաջողվեց ժամերի ընթացքում պարզել մեքենայի համարանիշն ու տիրոջ ինքնությունը, սակայն ձեռնարկված միջոցառումների ընթացքում պարզվեց նաև, որ հիշյալ ՎԱԶ 2106-ը այդ օրը գողացվել էր։ Ոստիկանության Արարատի բաժին էր դիմել Արարատ քաղաքի բնակիչ 1989 թվականին ծնված Ռոման Զաքարյանն ու հաղորդում տվել մեքենայի առևանգման վերաբերյալ։ Փաստ, որն էական նշանակություն ունեցավ ոչ միայն ավտոմեքենան հայտնաբերելու, այլև դեկտեմբերի 24-ի գիշերը կատարված կողոպուտը բացահայտելու ուղղությամբ, իսկ մեքենայատեր Ռոման Զաքարյանը, ինչպես շուտով պարզվեց, ոչ միայն կապ ունի մեքենայի այսպես ասած առևանգման, այլև հիշյալ կողոպուտի հետ։ Ռոման Զաքարյանը կողոպուտ կատարելու կասկածանքով բերմայի ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին և անհերքելի փաստերի ճնշման տակ շուտով խոստովանական բացատրություն տվեց։ Նույն օրը հայտնաբերվեց և բերմայի ենթարկվեց նաև Զաքարյանը ընկերը, նույն քաղաքի բնակիչ, 1987 թվականին ծնված Հրաչյա Ազատյանը։ Դեկտեմբերի 24-ին 2-ով մտնենք տուն գողության համար նպատակով, ոսկին վերցե ու վսյո, տերերը եկել են։ Դրանից հետո էլ հավանաբար հետքերը կորցնելու նպատակով Ռոման Զաքարյանը գնացել էր ոստիկանության Արարատի բաժին և մեքենան գողանալու վերաբերյալ հաղորդում տվել։ Հարցակնվելուց հետո կասկածյալները ճանաչման ներկայացվեցին դուժողին, որն էլ վստահորեն պնդեց, որ հենց նրանք էին հիշյալ օրը իրենց տուն մտել։ Փաստի առթիվ վարձվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 176-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով։ Ռոման Զաքարյանն ու Հրաչյա Ազատյանը կալանավորված են, քննությունը շարունակվում է։ Հունվարի 2-ին ժամը 12-ի սահմաններում Նոր-Նորքի 5-րդ զանգվածի բնակիչ 1936 թվականին ծնված Հովանես Ղազարյանը դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Արտաքին տվյալներն են հասակը մոտ 165 սանտիմետր, նիհարավուն կազմվածքով, սպիտակ կարճ մազերով, սև աչքերով,
Դաստակի վրա արկա է 1936 դաժվածքը։ Հովանես Ղազարյանը տարապում է սկլերոսի հիվանդությամբ։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն նրա գտնվելու վայրի մասին, խնդրում ենք դիմել ոստիկանության Նոր Նորքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։